BMW-36-ի խնդիրը հետևյալն է, որ շարժիչը մի փոքր աշխատելուց հետո կամ որ ռեղեկը մի փոքր պտտելուց հետո արդեն սկսվում են գալ տարօրինակ ձայներ, մի խոսքով այսպիսի տարօրինակ ձայներ են գալիս, որի պատճառը կարող է լինել ղեկի ուժեղացուցիչի յուղի պակաս լինելը կամ չմատակարարելը համակարգ, որի պատճառը կարող է լինել բաչոկը, որի մեջ լցվում է ուժեղացուցիչի յուղը, այնտեղ կա ֆիլտր, որը կարող է փակված լինել, որի արդյունքում յուղը չի կարում պտտվել համակարգով և առաջանում է յուղի պակաս համակարգում, որի արդյունքում էլ ստացվում է այս ձայնը։ Մյուս տարբերակը, որը որ կարող է լինել, կարող է պատճառ լինել յուղի անորակ լինելուց կամ խիտ լինելուց, որը կարող է լինել շատ պինդ, որը նույնպես չկարողանա անցնի ֆիլտրի մեջով և ստացվի նույն էֆեկտը։ Մի խոսքով, որպեսզի պարզենք պատճառը, նախ հանենք բաչոկը իր տեղից և տեսնենք արդյոք ֆիլտրը նորմալ է թե ոչ։ Ղեկի ուժեղացուցիչի բաչոկը սա է, որպեսզի կարողանանք իր տեղից հանել, պետք է դատարկենք յուղը, որպեսզի ազատ տարողություն առաջանա աշխատանքները կատարելու համար, հանենք այս գոֆրը։ Որպեսզի դատարկենք բաչոկի մեջի յուղը, կամ պետք է այժմ այն հանենք և շուռ տանք, մյուս տարբերակը կարող ենք սպրիչի օգնությամբ դատարկել այն ինչ-որ տարայի մեջ։ Այժմ քանդում ենք բաչոկը իր տեղից, որ ամրացված է 2 բոլտերով։
Քանդեցինք բոլտերը, այժմ քանդում ենք այս շլանգները, որոնք միանում են բաչոկին, այն երկուսն է։ Հանեցինք իր տեղից բաչոկը, այժմ կատարենք փորձարկում։ Ընցնենք բաչոկի մեջ ինչ-որ մի նավթ, բենզին, տեսնենք այն արդյոք թափվում է մեջից, թե ոչ։ Եթե չէ, այն նշանակում է, որ ֆիլտրը մեր մոտ փակվել է եւ առանձին ֆիլտրը չի փոխվում այս բաչոկի, այլ փոխվում է ընդհանուր։ Փորձենք լվանել, մաքրել, որպեսզի այն նորմալ աշխատի։ Այն պետք է թափվի այստեղից։ Ինչպես տեսնում եք, ոչինչ տեղի չի ունենում։ Դա նշանակում է, որ ֆիլտրը փակ է։ Խոսքով այս նյութով լվանանք ֆիլտրը, որից հետո կտեղադրենք իր տեղը։ Մաքրեցինք տարբեր տեսակի նյութերով, տաք ջրով։ Պես տեսնում ենք, արդեն ինչքան որ գցվում է, այդքան էլ հասցնում է դուրս թափվի։ Մեր մոտ ֆիլտրը արդեն ամբողջությամբ բացվել է, կարող ենք տեղադրել հետ։ Մեր մոտ այստեղ մտնողն է, այստեղից դուրս թափվողը։
են կարող տեղադրել մեքենայի վրա։ Այժմ տեղադրենք իր տեղը բաչոկը։ Եվ հասնենք համապատասխան շլանգներ իրենց տեղը։ Ձգեցինք խամուրները, այժմ ամրացնենք բաչոկը մեքենայի կորպուսին։ Այժմ լցնում ենք նոր յուղը, իմ մոտ օգտագործում է ավտոմատ փոխանցման տուփի համար նախատեսված յուղ, ենք ատև։ Յուղի մակարդակը պետք է լինի այստեղից, մինիմում մաքսիմում այստեղ։ Այժմ տեղադրենք այստեղի գոֆրան և գործի գցենք շարժիչը։ Ավելորդ ձայները կորեցին, խնդիրը լուծվեց, խնդիրը մեր մոտ ֆիլտրի լցված լինելն է, որի պատճառով յուղը նորմալ ցիրկուլյացիա չէր անում և մեր մոտ հայտնվում են այդ տարօրինակ ձայները բեկի ուժեղացուցիչ։